Փաստորեն ես արձանագրում եմ, որ Անի Խաչատրյանը փաստում է, որ ինքը գիտի, որ Գևորգի դեմ կատարված ոտնձգությունը դա անձնական բնույթի է, այսինքն հստակ ձև խոսում եմ, չլսեմ հետևից ինչ որ ձեն։ Ձենդ կտրի, ես չէի խանգարում քեզ։ Պարոն Մանուկյան, Ուրեմն խոսում պարոն Մանուկյան, պարոն Մանուկյան, այս տոնայնությամբ այլևս որևէ մեկը այս դահլիճում չի Ճիշտ եք ասում, ոչ մեկ այլ տոնայնությամբ չպիտի խոսի։ Պարոն Մանուկյան, այլևս այս տոնայնությունը ձեր կողմից չլսեմ։ Ուրեմն շարունակեմ, իրավացի եք, երբ որ մարդ խոսում է, ոչ մեկ պիտի չխանգարի, շատ ուշադիր լսում էի, չէի արձանագրում, բայց Հանրապետության կուսակցությունը հստակ կարողանում է քպնել ուղղորդի քննչական մարմիններին, մարդկանց վրա գործ հարուցելու, իմ գնահատմամբ ապօրինի կամ ենթադրյալ ստորացված լինելու, որը մեղադրանքը ինձ է ուղիղ հասցեագրված, բայց այստեղ փաստում են, որ Ստեփանյան Գևորգի ավտոմեքենան վարվել է անձնականով։ Հիմա հարց ռետորական. բախի նույն տրամաբանությամբ չեք գնում քննչական մարմին, հաղորդում տաք, որ սա անձնական ա եղել, սրա հետ ա եղել։ Հստակ եմ ասում, ի՞նչն է պատճառը, օրինակի համար։ Հաջորդիվ անդրադարձ կատարեմ երիտասարդ ԿՊ-ական գործընկերներին, որ ասում էին, ինչու չեք անդրադառնում, օրինակ, ABB-ին։ Հարգելի գործընկեր, ամենայն հարգանքով ձեզ, էլի։ Ուրեմն նախ ես անդրադարձել եմ Թումանյան փողոցի ասֆալտին, եթե չգիտեք, ուրեմն շատ ավելի վատ, որ դուք անպատասխանատու հայտարարություններ եք կատարում։ Հաջորդը, անդրադարձել եմ նույն տրամաբանությամբ Սահակյան շինին, անդրադարձել եմ Կառեին, որի պաշտպանը դուք եք դառել։ Ու նորից կրկնեմ, այն ընկերությունը ձեր սիրած նախկինի, ով որ սիրախաղի մեջ է ձեր հետ, իմ համար ավելի վատն է, քան դուք։ Եվ դա ձեր գործն է, ԿՊ-ական ավագանիների գործն է, հելնեն գնան, գտնեն այդ նախկինն ով է, որ թալանում է մանկապարտեզը, կողոպտում է, որ երեխեքը չեն գնում մանկապարտեզ։ Բարի եղեք, հելեք գնացեք, ձեր գործն արեք։ Լևոն Լևոնյան, այդ որ խոսում եք Մանուկ Սուքիասյանի լայքերի թվից, ձեր ամբողջ ֆրակցիան իրար հետ գումարած կերազեր իմ TikTok-ի դիտելիությունն ու լայքերն ունենար։ Ու դա կհամարեիք ձեր համար փառահեղ հաղթանակ, հասկացա՞ք։ Ի տարբերություն ձեզ, իմ կատարած աշխատանքը ձեր քաղաքական առաջնորդը հստակ գնահատում է։ Եվ իմ հրապարակումներից հետո Նիկոլ Փաշինյանը ուղիղ, շատ ուղիղ հանձնարարական է տալիս մայիսի 15-ին, ձևավորվում է միջգերատեսչական հանձնաժողով, որն էլ ուսումնասիրելու է մանկապարտեզների և դպրոցների շինարարության վատ վիճակի մասին։ Հասկանում եք, ի տարբերություն ձեզ, ես իմ աշխատանքը կատարում եմ և կատարում եմ փայլուն, երբեք չեմ փախել, չեմ խուսափել, ինչը կա, ուղիղ ասում եմ, հասկանում եք։ Իսկ ինչը մնում է, որ դուք չեք ուսումնասիրում ձեր գործընկերոջ գործունեությունը ու սկսում եք պիտակավորել կամ դու սրանից խոսա, դու նրանից խոսա, դուք պիտի խոսաք դրանից։ Գնացեք, գտեք, այսինքն նվազագույնը այդքան մանկապարտեզներ ու դպրոցներ խայտառակ վիճակի մեջ, որ ես եմ գտել, ու ձեր Վահագն Ալեքսանյանը, որ ասում է այնքան շատ էլ կան, բայց ձեր գործի անունն ի՞նչ է, տղեկ։ Խի եք եկել ստեղ նստել, խի եք այդ կոստյումները հագել, լուրջ դեմքով եք ստեղ նստել։ Գնացեք այդ գործն արեք ու չփորձվեք մյուս անգամ գնահատական հնչեցնել մեր կատարած աշխատանքին։ Երբ որ դուք կանեք, ձերը լավը կլինի, ձերը ի ցույց դրեք։ Շնորհակալություն։ Ֆրակցիաների անուններից այլ ելույթներ, պարոն Գալջյան։